Միչև որ ակարգը անցնելը թույլ տվեք շնորհավորել նորանշանակ նախարարներին, կառավարության թիմի նոր ներկայացուցիչներին, պարոն Ալթունյանին, պարոն Կարայանին, պարոն Ամիրյանին, պարոն Մինասյանին նոր անդամ համարենք, թե չէ, շնորհավոր, և պարոն Ռոստոմյանին։ Շնորհավորում եմ և շնորհակալություն եմ հայտնում, որ համաձայնվել եք մեր հետ այս բեռը կիսելու։ Միչև օրակարգ անցնելը մի քանի հանձնարարություն եմ ուզում հնչեցնել։ Նախ և առաջ վերջին օրերին սպառողների միության ներկայացուցիչների հետ հանդիպման ժամանակ և գործարարների հետ բավականին շատ է խոսվել սննդի անվտանգության պաշտպանության ծառայության մասին։ Պարոն Առաքելյան, ձեզ հանձնարարություն, հաշվի առնելով հնչեցված մտահոգությունները և դժգոհությունները, ուսումնասիրել այդ հարցը, շեշտ դնելով նաև այն հարցի վրա լաբորատորիան պետք է լինի այդ վարչության մեջ, թե պետք է լինի անկախ, և տալ առաջարկություն։ Երկրորդը, սեփականաշնորված ակտիվներ, գույք, բազմաթիվ տարիների ընթացքում, որոնք այսօր չեն աշխատում։ Ուստի, հանձնարարում եմ էկոնոմիկայի, ֆինանսների, տարածքային կառավարման և զարգացման նախարարություններին նախ և առաջ գույքագրել այդ ունեցվածքը, մշակել և ներկայացնել չօգտագործվող անշարժ գույքի շահագործման, խթանման, ուղղված, տնտեսական, իրավական կամ այլ մեխանիզմների ներդրման համակարգային առաջարկություն։ Ինչի մասին է խոսքը, բոլորդ հասկանում եք, մենք պետք է սեփականատերերին փորձենք մոտիվացնել և ակտիվացնել, որպեսզի այդ գույքը աշխատի։ Գնումների վերաբերյալ, երրորդ հարց, մենք խնդիր ունենք գնումները կանոնակարգելու, ելնելով դրանից հանձնարարում եմ աշխատակազմի ղեկավար նախարարին քննարկել կենտրոնացված կարգով գնումների կազմակերպման մեխանիզմի ներդրման հնարավորությունը և ներկայացնել առաջարկություն, թե որ ապրանքներն ու ծառայություններն են նպատակահարմար ձեռք բերել կենտրոնացված կարգով։ Միաժամանակ պետք է առաջարկեն գնման մեխանիզմները։ Մենք բազմաթիվ գնումներ կազմակերպող կազմակերպություններ ունենք և կարծում եմ այստեղ մենք ծախսերի և նվազեցման և նաև գների ճշտման ավելի կառավարելի համակարգ կարող ենք ունենալ։ Չորրորդ, մեր կառավարումը և կառուցվածքը։ Հանձնարարում եմ գործադիր իշխանության բոլոր մարմիններին վերանայել իրենց կառավարման ոլորտում գտնվող պուակների գործունեության նպատակահարմարությունը և ներկայացնել առաջարկություն պուակների թվականակի կրճատման և օպտիմալացման վերաբերյալ։ Այն պուակները, որոնց գործունեությունը համարում եք նպատակահարմար, պետք է լինի հիմնավորված, գործառույթները հստակ և չկրկնվող։ Խնդիր ինչի մասին է։ Առաջին մոտեցման ժամանակ, երբ որ մենք քննարկում ենք բյուջեն, բազմաթիվ պուակներ կան, որոնք ունեն հաստատուն ծախսեր տարեստարի, և գոնե իմ համար առաջին իտերացիայի մեջ հասկանալի չէր, թե իրենց պրոդուկտը, օգուտը, մուլտիպլիկատիվ էֆեկտը որն է։ Ելնելով դրանից, շատ խիստ, կոշտ պետք է վերանայել այդ ամենը, և յուրաքանչյուր լումման պետք է հիմնավորվի, թե ինքը ինչ նպատակի է ծառայում։ Հինգերորդ, նույնը վերաբերվում է ցիգերին, որոնք զբաղվում են գնումների գործընթացով։ Հանձնարարում եմ սպորտի և երիտասարդության հարցերի, արտակարգ իրավիճակների, մշակույթի և քաղաքաշինության նախարարներին մեկ շաբաթյա ժամկետում քննարկել ձեր ենթակայության տակ գտնվող ցիգերի լուծարման հարցը և ներկայացնել առաջարկություն։ Մենք պետք է վերջը ունենանք մի հրապարակ, որտեղ այդ գնումները կատարում ենք, և մեր նախարարությունները պետք է outsourcing-ի վրա պատվիրեն այդ գնումները այդ կառույցին։ Ընդհանրապես մենք ամբողջ այս համակարգը պետք է նայենք, այս քայլերը սկսելուց հետո մի ամփոփ կոնցեպցիա ունենանք։ Վեցերորդ, տարածքների համաչափ և տնտեսական զարգացում։ Հարցը վերաբերում է այս ոլորտին։
տարածքային կառավարման և զարգացման նախարարին հանձնարարվում է մեկ ամսյա ժամկետում համագործակցելով էկոնոմիկայի, սպորտի և երիտասարդության հարցերի, կրթության և գիտության, աշխատանքի և սոցիալական հարցերի, տրանսպորտի և կապի, գյուղատնտեսության, էներգետիկայի և բնական պաշարների նախարարների հետ ուսումնասիրել բոլոր ոլորտների 2017 թվականի բյուջեի նախագծի թեմատիկ դաշտերը և ներկայացնել առաջարկություններ տարածքների զարգացման, ռազմավարությանը համապատասխանեցնելու նպատակով։ Ինչի մասին է խոսքը, որպեսզի մենք ունենանք հասկանալի վեկտոր, ուր են գնում, յուրաքանչյուր գերատեսչում ճյուղային իր զարգացումն է տենում, պետք է դա համատեղել նաև տարածքային և ռեգիոնալ զարգացման հետ։ Միաժամանակ 7-րդ տարածքային կառավարման և զարգացման նախարարությանը երկշաբաթյա ժամկետում վերանայել և լրամշակել համանքային զարգացման 5-ամյա ծրագրի մշակման և կառավարման մեթոդաբանությունը, չափելի և հսկելի պահանջներ դնելով համայնքային զարգացման ծրագրերի նկատմամբ։ Այդ փաստաթղթերը պետք է տեղերում ապահովեն տնտեսական զարգացում, գործնական կիրառման աշխատանքներում պատասխանատվությունը, պետք է կրի տարածքային կառավարման և զարգացման նախարարությունը, ձեռնարկել բոլոր անհրաժեշտ քայլերը, որպեսզի բոլոր համայնքները հնգյամա զարգացման ծրագրերը մշակեն նոր մեթոդաբանության համապատասխան։ Խոսքը ինչի մասին է։ Յուրաքանչյուր համայնք, յուրաքանչյուր բնակավայր և կառավարիչը պետք է ունենա հորիզոն, ինքը ինչ է ուզում, որ այդ բնակավայրում լինի։ Պետք է ունենա ծրագիր, պետք է ունենա երազ, թե ինչ քաղաք, գյուղ, համայնք է ինքը պատկերացնում։ Ելնելով դրանից, տարածքային կառավարման նախարարությունը հանձնարարվում է մեթոդաբանությունը սարքել մաքսիմալ պարզ, հստակ նշելով, թե մենք ինչ նպատակ ենք հետապնդում, թուղթը պետք է լինի ընթերցելի, հասկանալի, տրամաբանական և պրագմատիկ, թե չէ մենք բազմաթիվ լավ գաղափարներ կորցնում ենք, բյուրոկրատ, բազմաթիվ նյութեր պատրաստելով վերջում չենք էլ կարողանում հասկանալ, գնահատել։ Այդ իսկ պատճառով կարծում եմ շատ ստեղծագործական և կարևոր աշխատանք է։ Մեկ, ինչքան ժամանակում գիտեմ, որ ինչ-որ աշխատանքներ դուք այդ ուղղությամբ արդեն կատարել եք։ Համայնքային 5-ամյա ծրագրերը կավարտվեն հունվարի 15-ի առավելագույնս, կապված ես ընտրությունների պրոցեսի հետ, իսկ մեթոդականը ընթացքի մեջ փոխվում է և դա բոլոր ժամկետներին բռնում է։ Մի րոպե, ծրագիրը կավարտեն հունվարի 15-ին, չունենալով ծրագրի մեթոդաբանությունը ո՞նց են անելու։ Ուրեմն, պարոն վարչապետ, մեթոդաբանությունը երկշաբաթյա ժամկետում կհասնի բոլոր համայնքներ, ինչի եմ նկատի ունենում երկշաբաթյա, մեթոդաբանությունը կա, պարզապես համայնքների ընտրություններ և լիազորությունների ստանձման պրոցես կա, որը գնում է մինչև հոկտեմբերի 15, բայց հունվարի 15-ին բոլոր համայնքները կունենան ձեր ասած նշած ուրեմն համայնքային զարգացման 5-ամյա պլանները և ինչպես հանձնարարել եք, մարտի վերջին բոլոր մարզերը կունենան իրենց ռազմավարությունները։ Շատ լավ, պարոն Լոքյան, շատ կարևոր աշխատանք է, եթե մենք ունենանք ռեալ պատկերացումներ, թե բնակավայրերը, գյուղական համայնքները, քաղաքները ինչ զարգացում են պատկերացնում, հետագայում այն հանձնարարականը, որ երրորդն էր, թե չորրորդն էր, որ մեր ճյուղային գերատեսչությունները համաձայնացնեն տարածքային կառավարման հետ, մենք այդ բազան պետք է այնպես օգտագործենք, որ նաև մեր ճյուղային նախարները իմանան պահանջարկը ռեգիոնի, որպեսզի այդ ուղղությամբ շարժվենք։ Կարևոր աշխատանք է, պետք է որակապես նյութ պատրաստենք այնպիսի որակյալ, որպիսի վերջում պրոդուկտը, որ ստանում ենք, ինքը կիրառելի լինի։ Շնորհակալություն։